Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, տեսախցիկը մի հատ նոր ասեցի, վայ, աբադոքս մոռացել եմ։ Այդ նրանից ա, որ երկար ժամանակ ա հոլովակ չեմ նկարել ու հետ եմ վարժվել։ Մի շաբաթ կլինի հոլովակ չկա։ Ներողություն եմ խնդրում ու այդ իսկ ուշացման իսկ պատճառով եկել եմ մի լավ հոլովակի հետևից։ Ես Իծաքարնավուրով եկել եմ, հասել եմ գյուղ Արծվաբերդ։ Ովքեր որ վաղուց հետևում են իմ ալիքին, հաստատ տեսել են Տիկին Արևի մասնակցությամբ հոլովակներ, երբ եկել եմ այստեղ կարալյոկ ենք քաղել, եկել եմ թուզ ենք քաղել, եկել եմ մեղր ենք քամել ու բոլոր իր մասնակցությամբ հոլովակներն էլ ընտիր են, մեկը մեկից լավը։ Այսօր նորից այստեղ հյուրընկալվել ենք, սովորել ենք էլի արդեն, այնքան հավես ա լավ մարդկանց հետ հոլովակ նկարելը, որ դու էլ անընդհատ ուզում ես, ոչինչ որ կրկնվում ա, բայց ուզում ես։ Ու ինչպես և անցած տարի ղոչաղ-ղոչաղ հարսուկեսօր գործ էին անում, այս տարի էլ նույնը, եկել ենք Տիկին Արևին գյուղից վերցրել, իջել, բայց եկել տեսել արդեն այստեղ էլ տատիկը քերխանի գործով արաղ ա քաշում։ Ինչի արաղն ա վրեն։ Հյունի պարանն ա, գոհ։ Հա, հյունը։ Դե լավ ա, ամենահամով արաղը։ Ու թուզ-մուզ պրծել եք։ Պրծել եմ, թուզ շատ անել։ Հա։ Զոռի պրծել եմ։ Զոռի Ասեն 3-4 օր կենում, Հա։ քնում տուն հանգստանում, մի օրով նորից գալի։ Ահա։ Ով քաշի գոհար ջան, էտա, այնքան մզանով։ Ես մի ամսից մոտիկ ա ես արաղ եմ քաշում։ Ահա։ Հա։ Դե թուզն էլ, հա, դե չնայած էժան որ ունում տարել են։ Մնում ա կարալյոկը, Դե, հա։ Երևանը են, մի անգամից քղեցինք, մի անգամից տվինք լոխտարան։ Հա։ Ստոր հատուկն շատ քիչ։ Խիբա։ Տեսա ծառերը, էսա քինան կնդեղել, Շատ ափսոս։ ավեր կալել։ Մանրը մնաց ու ջրել էլ ենք։ Հա։ Ջրել էլ ենք, հա։ Էս արաղն ա, թե ջեջը։ Արաղն ա։ Արաղն ա արդեն։ Արաղն ա, հա, արդեն։ Ճանջերը նի են դարում փակել։ Բա հյունի արաղի հոտը։ Ժողովուրդ, դե ամենահամովը ըստ խմողների էլի։ Ասում են հոնի արաղն ա, հյունի արաղն ա։ Ու հոտն էլ չասեմ, կողքից էլ ա լսվում էդ անուշ հոտը։ Դե, ինչ, գնանք, Տիկին Արևն ու ով էր էն աղջիկը։ Քրիստիկն ա, մեր հարևան։ Հարևանն ա։ Հա։ Տիկին Արևն ու իր հարևանուհին արդեն կարալյոկ են քաղում։ Մենք էլ գնանք, համ խանգարենք, համ օգնենք։ Գնանք, գնացինք։ Իմիջիայլոց, ովքեր որ կարալյոկ են ուզում, ասեմ, որ Երևանում տեսել եմ գները, երեկ եմ Երևան եղել ու ասել, բա ափսոս չի, էս մարդկանց բերք ու բարիքը, որ էսպես մնացել ա ծառերին ու ասում են, դե առնող չկա, ինչ անենք, չարչարվել են, ծառ են կտրել, ճյուղ են կտրել, ջրել են, ամեն ինչն արել են, տեսեք ինչքան բերք կա ու առնող չկա։ Ովքեր որ ուզում են գնեն էս կարալյոկից, ունեն և էն չրի համար որ կա տտիպը նրանից և ուտվողից։ Էնպես որ Տիկին Արևի համարը տեղադրելու եմ հոլովակի թե վերևին, թե երեսին, թե ապիսանյա բաժնում, անպայման զանգեք, որ մի քիչ շատ ուզեք, հաստատ տաքսով Երևան էլ կղրկի։ Մի հետ էլ բարև ձեզ։ Մի սատ քաղեցիք մի ծառը։ Շամշատնեցիք ոչ։ Հա։ Հատ մանրը չփուկս։ Չէ, չէ, դե։ Հլա կծիտս էլի։ Քաշերը քաղի։ Իստի մի հսածը կա։ Այ, հիմա այս բան։ Գոհար, այս է։ Ասես փուկում չեմ, այս հենց Բա։ մնա։ Հատս վերին ինչքան կա։ Հա, այս հա։ Խնձորների բանդաղի կողքին, խախանելի է։ Հա, դրոնն աղջի ջան, կյանք համեղուն է։ Տեսեք, ինչ սիրունություն եմ գիտե։ Էս մի սիրուն, այս է փնջով։ Էս էլ ա կարալյոկ։ Էս էլ ա կարալյոկ, բայց։ Օպա, ժողովուրդ, էս էլ հասածը։ Բե, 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 բե։ Հա, զակադրեմ։ Չէ, չէ, սենց դեմ պատմի։ Ասма, Քրիստի ջան, ես դե կեղամիջ մի մաս եմ դնում, չէ, հպարամ կաղնալ։ Սիրտս ճակում է։ Կաղնով եմ, մտածում եմ վրա տնամ տանը սրա ինչ կենեցնեմ։ անդամով է։ Մնացած կադրից դուրս ուտեմ։ Ասեք ոչ, պահ, պահ։ Հա։ Կամաց կշտացենք, ոչ արդի ոչ։ Իշ, շատ էր մեծ։ Ցանկ ծանր չլի։ Ես ջրի համար յուր ձև եմ քաղում էլի։ Հա, պոչերով։ Հա։ Ժողովուրդ կա ուտվող կարալյոկը, որտը տիպ չի։ Այ այսպես է լինում։ Գծեր ա ունենում, բայց կան, որ գծեր չունի ու էլի կարալյոկն ա։ Յուր ձև էլ են ասում կարալյոկին։ Արքանարինջ։ Արքանարինջն է սեր, հա դուզ։ Հա։ Երկու սորտի արքանարինջ ալեմ այսինքն։ Հա, մեկը ուտվողն ա, միրգ, որպես մինը չիրա։ Հա, մեկն էլ Ջրի համար ա։ Էս երկու պյանն ալեմ սրան, յուր զակ չեն Չէ, Սրան արախ չենք։ Արախ ա դուսկյալի, բայց այդ ղազան տակից նա կպչում, ինքը թանձր նա ջեմի նման ա տեռնում, ղազան տակից կպչում, քիչ խնդիր ա դրա քաշիլը։ Դրա համար շատ չեմ ես։ Արաղիցն էլ ա այդ տտիպ հոտ համկյալի, թե Ես գիտեմ, չէ։ Հա։ Քաշել ենք, բայց խմո չեն, գիտեմ չեն, ինձ իվա։ Բայց քաղաք գիտեմ եք ինչքան էր կարալյոկը։ Ինչը։ 600 դրամ։ 600 դրամ ա։ Հա, ես գիտեմ, արև։ Գոհար ջան, ժողովուրդը 150-ը վել են առաջարկում, էլ չեն ուզում։ Բա ինչ անեն, Հա։ ծառերին ամունում, արդեն եղանակն է ցրտում ա, ինքն է մի քիչ ցրտեց, էս շուտ փչանող ա։ Հա։ Ժողովուրդը քաղում են, տանում, պատվալում, փռում, Հա։ ու գիտեմ չեն ինչ անեն։ Ժողովուրդը ասածը որ գցենք վեդրեն, կփչանա։ Մեղր լի ոնց որ։ Բայց ես ինչքան քաղցր համով ա։ Էդ փափուկը Գոհար, Հա։ խուրմն ա, թե Հա, էլի կարալյոկ ա։ փափկացել ա, փափուկացել ծառի վրա։ Դրանց շատ կա ծառերին, ով ա դրանի ուտում։ Ուտում են վե։ Դուք էլ եք ուզում։ Լավ եք անում։ Ա, ես համարով զանգեցեք։ Ու դուք էլ կուտեք սրանի։ Եղանակը հենց որ ցրտեց, չէ՞։ Հա։ Ծառի վրա լրիվ ցուրտ տանիլի։ Վայ։ Ինքը խղճա վրա ցուրտ տանում ա։ Գիտացել եմ, թե մի քիչ էլ ցրտին տալիս ա նոր քաղմք, բա։ Չէ, չէ, հիմա արդեն քաղելի վախտ ա։ Էս վերջի գործն ա, այ Հա, հա։ Քիչ լավ բասավորի որ։ Ասում եք, բա ես սրան էլ մեծ-մեծ էլի, էլ ինչքան մեծ։ Տանս շիր կանս էլի։ Չէ, էս սրան էլ ինչքան 10 կիլո է սրանին ուզել։ Դեն առանձին մեծ շուկաց մեծ լա։ Դոսը գնաս հա։ Ինատիա։ Միջի մեծ էր քաղի Գոհար ջան։ Հա։ Այ դարձրի նա լավ մեծ մեծը։ Երևի նա այն չլիա, չէ, թելա, չէ, չէ, ես 10 կիլոն։ Հա, Կոպոչոպուկի, էդ եմ Հա, ասում։ Քրիստինե ջան։ Պոչով եմ Հա, պոչոպուկի ցավտամ, տես ոնց ես անում։ համար, հա։ Հա, այս է, Այո։ դենի վետ բրթի։ Հա, վերջ։ Ասես բռնի, հա, որ պոչով։ Ապրես։ Այն այն է, մեծ մեծ ան հանգրպուկի սեքամ կարալյոկ քաղեմ։ Էս ծառերից երևի սլա կարալյոկ։ Իմ աղբոր աղջիկը վեր մի պեն ակիցն պերանեկու ջուր զատ ասում են հոգոն ոնց է ասել, ասում եմ, Հա, ինչ տնանք կարալյոկա թե չրիա։ Խիեմինին ինչ եք ասում, խուրմա։ Խուրմա։ Բայց եկում թե կարալյոկ ա, ինձ թում թե։ Ադի։ Ինչ կլի կլի։ Տարբերությունը նաև կորիզներովն ա, չէ՞։ Հա, Հենց հա։ կորիզ Այ, դե կամ ոնց լեմ չի, հա, գույնից լիք էլ, կորիզներ։ Գույնից էլ, կորիզից էլ, հա, տրմս կարալյոկ ա։ Դա ջան լավ տես համով ա։ Գոհար, դե կարալյոկ ա, չէ, երևի։ Հա, դե սաղ էլ դե Հա։ Ռևը։ Ծառի վրա Եվ հասել ա չրանոց լի չի սարքն։ Հա։ Ված չի էլի։ Հա, բա ինչ ա, քինը մեն յուշ տեղից նոր տարում բիրում ծախում, Ինչքան մարդիկ ա տոննով հրծառեր ին բրախել են։ Գոնե չի սարքն։ Դե սրսկվել չի ծառը։ Հա, չիրը բնական ճանապարհով սարքված։ Սրա ինչ Լրիվ որ, արդար ա ինքը։ Սրա էլ ա ցավտալի։ Չէ, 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 ոչ մի սրսկում չկա սրա։ Հա, թզին սրսկում բան եք անում։ Չէ, չէ, սրսկել չեմ հլավր թուզը, հա։ Գիտես լեմ, թե ինչ որ սրսկումնի պարտադիր ա, ոչ Չէ, թե էս ու թուզը սրսկել չեմ մի հետ եղա։ Հա։ Այդ ծառը զղուր կարելի խուրմայա։ Ասա հաստ կարելի։ Թուզը կրացիկ տեղացանեք։ Հա, թուզը լավ է, դե ինչ որ ես էր թզան հետ իմ մաշինա կյալի վր են ունում, դե ժողովուրդ համար խնդիր չի, այ խնդիր ես մինն այ։ Է, լավ չի։ Օրինակ, ես վիրի ղորի ճյուղը գոհար, լրիվ խուրմայա։ Հա։ Տակի ղոլն ա կարալյոկը։ Քրիստինե ջան, լցրիր էդ վեդրե։ Չէ, էս վիրև երկու հատ մեծն է պուկի ու հերիք հա։ Բո, ես կհասնի արև ջան։ Մի հնար արա։ Ոչ, ոչ, ոչ։ Ժողովուրդ, էս էլ ծիծակի դաշտը, թե ինչքան ա բռնած։ Հոկտեմբերի արդեն համարյա թե կեսն ա, ու տեսեք էս ինչքան ծիծակի բերք կա։ Ասում ա, այնքան քաղել ենք, որ արդեն էլ ոչ պետք կնա, ոչ էլ մի բան։ Մարդ կա ընդհանրապես չի մշակում, չի վարում, չի ցանում։ Մարդ էլ կա այնքան անում ա, էվելն էլ կարում չի հավաքի։ Բայց կարալյոկի համար մի անգամ էլ ասեմ, էլի։ Ժողովուրդ, մշակումը շատ երկար ճանապարհ ա, էլի։ Այն սկզբից գարնանից սկսած, ճյուղեր կտրել, տակը այնպես սարքել, որ ջրվի, հետո մի խոսքով, չգիտեմ, երկար բարակ խնամք ա պահանջում, այնպես չի էլի, որ քնում են քնում ու գալի սկսում կարալյոկը քաղիլը։ Ոչ մի բան ինքն իրանով չի ստացվում, եթե կողքից վրա չգցես։ Ու ահագին դեռ բերք կա, հուսով եմ, որ էս հոլովակս ականջի հետև չեք գցի ու պարտադիր դուք էլ կառնեք ու կհամտեսեք։ Անարատ, արդար, առանց դեղ ու դարմանի։ Սիրելի հետևորդներ, այստեղից գնում ենք Չինարի գյուղ։ Այնտեղ կա չրանոց, որի մասին ես լավ երկար բարակ չեմ կարա խոսեմ, բայց հենց տեղում կամ տերերը կխոսեն, ովքեր որ հիմնել են այդ գործը, սկսել են այդ գործը, կամ էլ ես իրենց կհարցնեմ ու կխոսեմ նաև այդ մասին։ Բայց այն որ եւ ուտելու կարալյոկ կա, եւ չրի համար նախատեսվածը, իմիջիայլոց չրինը շատ ավելի մեծ էր, որ փարթամ խոշոր, ինչքան էլ չորանա, ինչքան էլ չոր ու գցնեք, մինա տակին, մի ահագին կարալյոկ ա մնալու։ Գնացին, չգիտեմ, երևի թե մեքենայի հետևից, ես էլ գնամ տնամ տատիկի արաղը վրփուլում ա ու էն ինչ ա։ Բալի զկերն ա։ Հա, հա։ Էն առել ա, էն տվածդ։ Հա։ Մի քիչ հաջո վր չկա, լավ, հլա։ Սիրակ, հատեր օրը մայլի։ Հա։ Սիրակ, դուր ես չկա։ Ազա տվավ լավը չի։ Հա, այն տարի մի ճյուղը տվիք բան արել, կպել ա։ Հիմնալ ա կպել։ Հա։ Ասել եմ դրա, մի հատ իկեր վրեն էլ ա։ Եկող շատ գրել է։ Հա։ Օհո, հա, հիշեցի, ինչքան լավն ա մեծ։ Ժողովուրդ, էս է զկերը։ Անցած տարի ստեղից տարել եմ ու հիշում եք, թթու եմ դրել, էն ինչքան համով էր, էն ինչքան լավն էր։ Թաթուլս էլ մեքենան բերում ա, որ էս եղած կարալյոկը բարձենք ու ճանապարհվենք դեպի Չինարի։ Բայց ես ուզում եմ գնամ տատիկի հետ էլ երկու բառ խոսամ, տնամ ինչ բանի ա, դեռ ինչքան ունի ու նոր անցնենք մեր օրվա երկրորդ մասին։ Սիրելի հետևորդներ, այս ատեղավորելուց հետո մի քիչ այն կողմի վրա կգնամ։ Հիշում եք, չէ՞, տիկին Արևին նուռ էլ ուներ, ինչից առաս էս ունի, մի խոսքով։ Ու այս ամբողջ աշխատանքը կատարում են հարս կեսօր, գիշեր ցերեկ հեշտ չի։ Եվ տղամարդու գործ ա, և շատ որի գործ ա, ու երկուսով էս հեկտարով տարածքը մշակում, վարում, ցանում, արարում են առանց տրտնջալ է։ Էդ էլ մի դրական բան։ Առաջանանք Քյարխանի կողք։ որ ուրիշ ոչ մի բան չլինի, այս մաքուր օդին մանկյալը բոլը։ Իհարկե մենակ էստեղ չի օդը մաքուր էլի, ամբողջ Չամշադինի մասին եմ խոսում, քանի որ ես շատ եմ սիրում մեր հող ու ջուրը։ Այ ուր գնում եմ եւ անուններն եմ տալիս, եւ անընդհատ ասում եմ, որ էստեղ լավ ա, լավ ա, լավ ա, լավ ա։ Հեշտ չի, բայց լավ ա։ Չնայած որտեղ ա հեշտ, ոչ միտեղ էլ հեշտ չի։ Ժողովուրդ, տատն էլ արաղի համը տնում ա, տնալը դեռ դոզա կա միջին թե չէ։ Հա։ Հա, դոզա կա։ Ոտից է հերթին եմ։ Հա։ Ժողովուրդ, տիկին Արևի մեղուներն են, ովքեր կուզեն վերհիշեն կամ ովքեր նոր են միացել ալիքիս ու չեն տեսել մեղրաքամի հոլովակը, անցած տարի մեղրաքամ ենք նկարել էստեղ, բայց էն իր դաստիարակված մեղուներ էին, ժողովուրդ։ Դրանից հետո գնացել ենք Խաչաղբյուր, որին մենք ասում ենք Խաչբուլաղ, մեր գյուղից մեր բարեկամ մի մարդու մեղրաքամը նկարելու, վայ, վայ, մամչկի, կտաղածին, են ջանջերը մեղունին, ժողովուրդ, այնտեղ կատաղած էին, ստեղ առանց ամբողջությամբ այդ հագուստը հագնելու, արխեին բոլորը գործ էին անում։ Ու այս տարի մեղուների համար լավ տարի չի եղել, բոլոր տեղերում ոնց որ թե նավուր էլ գիտեմ, իծաքար էլ գիտեմ, էստեղ էլ իմացա, որ շատերը ինչ որ հիվանդության կամ ինչ-ինչ պատճառներով թողել բները գնացել են, այսինքն դատարկվել է։ Էդ էլ դե շատ ունեք տեղեր քաշիլի։ Էս վերջի ղազանն ա, էսա կպրծնի, Գոհար։ Հա, ընդհանուր սաղ պրծնում ես, պայ, մալադեց։ Հա, մի ամիս աստի է։ Օխ, չի, նոր ազարթնել։ Իսկական է։ Ես էլ ա։ Դա են քրը փուկա եկել է, նոր են ալան քշելիս։ Փուկան եկել, ես տոզ ինչքան ավեր կալ։ Էմին տեղն ավելի աշվակել էլ նա լավ, լավ չի բա եկել։ Ժողովուրդ, լա, կարմիր, սիրուն, ու ինչքան ա բռնած։ Որ եղանակ լի ես մնացածն էլ դիհս ցնիլ կրմրի էլի, փչանալ չտի։ Կրմրի ժորի, ոչ թե կրմրի, Հա։ կրմրի ժորի։ Ահա։ Էլ արաղը դե տակնանում կերսը ծաղիկ զարթարում։ Ախչի։ Տես էլի։ Սիրի, սիրի։ Ես արաղը դե կրակ տակնայ եկել բանկը զարթարել քնած։ Ես բանկը չի, դες ինչ։ Ժեշտ է այդ ինչը։ Երևի, հա։ Հա։ Ոնց էլ մնացել է, հələ հոկտեմբերն է կեսն է արդեն։ Ես հոլին ա, մի հատ խարեն եմ ջուրը տակին խոնավություն կա, անդադ փակտամնում է, էլի ծաղիկնիքը։ Հա։ Այս սեղանը տեսա, աստի են բադի պատմությունը շատ։ Ահ, նորերն են, նուր է պեցլե սաղնը։ Նորը նուրի պեցալ է, նուրի հլա, հլա տակ ես ուզեն ինչքան ա որ տաղը։ Տաղը եղանակ, մեկ հոգի եղանակ, հլա տակ ինչ ինչ։ Հա, ափսոս ա։ Լրիվ վրեն ճաքել ա պեցլե։ Հա։ Օցալ էլ ստարի հանդիպել եք, չէ՞։ Չէ, ստարի մնաք է։ Բա այս ծառերն ասում զոլ կուճուր թփերին սուտի։ Հա։ Էս անցած տարվանից դեսն ինչքան ա։ Ինչ, թուզ։ Չէ, լավ ա, լավ, ապրեք։ Այս ծաղիկներից նայել են սենյակի ծաղիկնին նայ սիրուն։ Ժողովուրդ, նռերը մի քիչ փոքր են մնացել։ Ափսոս, ուսող չոքել։ Հլա տեսեք։ Ափսոս, աբա խի ասա, խի ասա հələ, բերքու բարի քլիք, աչի ծախի ծախ բերքա։ Դե կտս մստա համո։ Էս էլ Կաթ, կաթն իրա։ Էլա կաթին։ Ասում են գործնուկնին լավացնում ա, տնաս դուզեն ասում, հա։ Դե էտա, էտա, էտ, էս էլ։ Էս էլ։ Չէ, չէ, պետք չի։ Չէ, չէ, ոնց չպետք է, մի աման։ Քրիստինե ջան, էս ցինի կտասի։ Էս էլ вообще քաղցրացած ու համով դիլիլ։ Որն ասեմ լավն ա։ Շատ համով ա։ Նուռն էլ էսքան սիրուն։ Ինչը։ Ասма նուռա, թուզա, կարալյոկա, մրգեն ասма սիրուն, ինչի շարի սիրուն։ Հեն այ գոհար քաղալա, ճարել։ Հա, ճակած ինքն է սիրուն ազալ։ Միթե այ։ Էս մեկը ես մի քիչ թուզ։ Թուզն էլ ա տաք եղանակը սիրում։ Հա, բա։ Հա, դու լուխի, բայց արդեն մրղոլի կլիման էլ ա փոխվել, թուզը չի լի լնդի։ Իմ չի։ Դե ունեցող չկա։ Մի վաղ շատ էր ցուրտ, էս վերջերս, հա։ Խո չես փորձում, ունես, բայց փաստորեն քո մղակումը։ Չէ, չէ, նա որ ծակար, вообще թուզ ունեցող չկա։ Եթե ունեցող էլ կա հատուկեն, դու վեր գիտեմ չենք էլի։ Բա տար փորձ տս, էլի։ Հա։ Էս 4 տարվա ծառ էր արդեն։ Հա։ Եկող լրի պոմի քաղել արդեն, արդեն։ Աշխարհս դեսնարինք։ Ոյք, սհ։ Ստիան, հա ոչինչ։ Բոչկից կլվացվեմ։ Կգամ նովից կլվացվեմ։ Մենք սուրճը ընդմիջում անենք։ Է։ Հա, հա, բա դուզ ասա։ Հա, շատ էլ լավ ա։ Հա, չի, հա։ Պետք է ժուրնալիստ եղալ, լի անպայման։ Չէ։ Շատ լավ ա։ 15-20 տարի գրի սարքած ա։ Ու միշտ էլ բայց օգտագործում եք, էլի։ Էս իմ ստիլի տեղն ա։ Հա։ Կոֆե խմիլի, հաց ստիլի տեղն ա։ Բայց որ հյուրերին էլ ենք սա հեմստացնում։ Բա։ Շատ լավ ա, իսկականից։ Հա։ Սեղանս կուտուր ա, էլի սա քաշեմ անում։ Մենք ենք շատ վեր։ Գեղացու համար էս կարալյոկը մի քիչ խնդիր ա։ Մենակ թուզը չի խնդիր, դոլոխը խնդիր ա։ Մի քիչ Ադե, հա, մթերումը խնդիր ա, էլ գեղացունը միշտ էլ Մենակ տվյալ է։ Տանը, թուզը, որ ասենք ժողովուրդը խնդիր չեն դասել։ Էն ճակածը բոշկա են ածում, էլ լավերը հանձնում ա։ Հա։ Կերանք խմանք, ընդմիջում նարինք, մնում ա գնանք Չինարի։ Ինչ եկել եմ, ասում եմ, էսա քինում ենք Չինարի, էսա քինում ենք Չինարի։ Քինում ենք եզրագծից այն կողմն էր Չինարին։ Հենց սահմանի փեշին։ Գյուղ ա։ Ժողովուրդ, այսպես կրակը քերխանի տակին տեսա ու ասում եմ, կեղերը մնել քերխանի համը մի քիչ դուս ա եկել, հետով չեն անում գազով ա, էլ թրերեցել, կորտոփ էլ չեն խռովում տակին, մի տեսա, մի տեսինգև։ Այն ժամանակ պարտադիր, այդ օրը եթե վերջի պարտիա, ջեջն են դնում, այսինքն արաղ քաշելիս։ Պարտադիր վերջինից հետո ավել փայտերը տակից հանում էին ու կարտոշկա էին լցնում այդ կրակի մեջ կլեպով։ Այնտեղ կրակի մեջին խորովում էր ու շատ համով ա լինում, որին մենք ասում ենք թրերեց ու շատ տեղեր ասում են փուռ, ասում են խորոված կարտոշկա, ասում են սվարկա, լիքը տարբեր անվանումներ ունի, կախված տարածաշրջաններից։ Հիմա այստեղ վեր ժամանակ ինք ունեցել կորտոպտին խռովել։ Այս նովի մասին էլ խոսամ։ Ընդհանրապես այս նովի ջուրը պիտի լինի սառը, որ արաղն էլ, օղին էլ, ահա, սառը քինը։ Գրադուզնիկով չափում ես, թե դու արդեն այնքան արել ես, գիտում ես, արաղը։ Հա, տանում եմ սաղ չի նոր դե տակ Հա։ Մի լավ չի նշած։ Հա, հիմի բարձր ալեմ վայթեմ, չէ՞։ Հա։ Քանի գրադուս եք վերունում, 50։ 55։ Հա, ամենահարմարը։ Լրի, լրի վեր մնաք թութը բաց չունեմ գինանում։ Հա, խի։ Նա, Նա պետք է տհելի։ Նա դա պետք է տհել։ Լսեցիք, չէ, ժողովուրդ։ Իսկ մի կաստուրկից ինչքան եք վերունում արաղ։ Էս քանի լիտրանոցն է, հա, ճիշտ է։ Հա, քաղցրի մաղցրի։ Հա։ Այ ես վդրով մին ջուր եմ բերում։ Հա։ Բայց դե ջուրը ինչքան։ Հա, դե ջուրը, հա, այդ հեչ։ Հասկացա։ Հա։ Կացեք։ Հա, հիմա կյա, շունն էլ կտղվարենք։ Կացեք։ Հաջողությունը ձեզ հետ։ Ձեզ էլ առողջություն ու այ ամեն կյալով տեղո չաղ գործ անելիս լեք։ Ջան, ես հա, տիպի Քրիստինե ջան, դու կպի։ Տնամ էդ ինչ ես անում։ Ոնց ես կապում ավելի։ Սենց ինչ եմ ասում։ Սենց යաշիկի մեջ մնում է։ Սա ենք անում։ Հա։ Էս տանում։ Սա ձգում։ Հա։ Օղլակ կոճակ։ Հա։ Օղլակ կոճակ դուս թռի։ Հա, զոլ հորոգորոք տնն մաս։ Ահա։ Մրսասունի կարելի է կետա մնքն կպը սհարել էլ ես քեզ ամբողջը։ Молодец։ Ախ, ախ։ Բատանն իրենք մռնում կտրեմ հեռու ալի լեյ։ Հա, դե մի խոսքով։ Այս հա էլի սենց մոտիկ-մոտիկ անելով սենց։ Հա, մոտիկ-մոտիկ հեռու արի դե հավեր, բայց ոչինչ։ Պոչով խաղիլը սենց այլ ասենք որ ինքը լավ բան անում։ Վերի պոչնը պուկ եկած է, գիտեմ ինչ են անում գոհար։ Կարող են պրուժինից էլի որ Էս բանի տակն այն գցեմ։ Հա։ Հա, սա մյուսն ենք դնում բան։ Էս օրին։ Չէ, ընդհանրապես եմ ասում, ասում չեմ ստե։ Հա։ Տեսակ չէ ոնց։ Ես էլ։ Բա։ Եթե շատ ես մոտիկցում թե։ Այո։ Ստեղ էլ պոչից պետք է մի քիչ թողենք, կողջը։ Հա։ Որ կախելու ժամանակ որ չվառնա։ Տես ինչքան հավասարաչափ է։ Սիրուն է, սիրուն է, սիրուն է։ Դե, դու շարունակի։ Սասուն է։ Բա, ստի հա։ Ահա, լեն արանք, իմ չափով էլ արանք նիկա։ Տես։ Ու սենց սկսում արդեն մեկ է սահան։ Հա, այդքանը հատ հա։ Այսքանը պետք է հատ սահանը որ ինքը ֆորմա ստանա սենց։ Հա, թե չէ կլորկես Հա, ամեն, հա։ էլի։ Դրիվ այս սենց պետք է ձեռով սահանս, որ ինքը լավ։ Իսկ լավ եղանակին ինչքան վախտեմ կչորանա։ Դե ոչ շատնա պետք է գիտմն վեր, ոչ քիչը։ Դե կարող ես դե արդեն որ ուներ, я գիտեմ չեմ, երևի մի 20 օրից։ Հա, 20 օրից երևի։ Բա որ հանկարծ եղանակը Տես արդեն կչանա։ էս վիրեմներին տղը կա Արդեն, հա։ լավ է, բայց դες տակ Էս էլ նոր է, դա։ Հա, էս էլ նոր է։ Մի պարտիա այս չորերը վրեն ունում, են Տեղը կա։ նորեր շարում են։ Հա, հասկացա։ Հա։ Եթե հեռախոսահամար կարանք տանք ալիքի ու Սասունի Հա, համար մեկը կտան, իրանք Հա, ասենց արդեն խնդիր չկա, այդ Հա։ այդ կտամ։ Հա, եթե ինչ որ վաճառքի համար թող իրանց վրա զանգեն։ Դες Ա, արդեն այն էլ ա զանգ կախելի ու տեղ չունեն։ Հա, չէ, հա։ Էղոլեր քին պետք է այն առաջնան կա արդեն չոր է։ Հա։ Էն էլ է, կարող այն այն Հա, այնտեղ իննա լեի չոր։ Սիրելի հետևորդներ, էս էլ չորանոցը, չորանոցը։ Ոնց կարանք ասենք, չկպչեմ էլի։ Էս մասն արդեն չոր էր, նա ինչպես տեսնում եք, այն, էս ամբողջ տանիքը լիքը մինչև վերջ, կեսը արդեն պատրաստի, կեսը դեռ պատրաստման փուլում ու ներքև էլ, ինչպես տեսաք, դեռ պատրաստում են։ Այս չրերը ամբողջությամբ վաճառքի ենթակա չրեր են։ Արդեն պատրաստի էլ կա։ Ովքեր որ հիմա կուզեն, ովքեր որ ամանորի համար կուզեն։ Ավելի ճիշտ է սա այնքան ինքը լավ է ստացվել, եղանակը բարենպաստ ալել, արագ-արագ առնելու են տանեն։ Որ ուրիշ տեղերից ուզեն կղրկեն, չէ՞, առաքում կլի։ Սասուն քսետա, Սասուն։ Ասեմ, որ ուրիշ տեղերից ուզեն առաքում էլ կլի, չէ՞։ Անպայման։ Անպայման։ Հա, դե ինչքան շատ, այնքան լավ։ Հա, Այնպես որ պատվերներ կարող եք կատարել Հայաստանի ցանկացած մարզից, գյուղից ու նաև առաքում կկատարեն։ անարատ, տեղը տեղին, առանց շաքար մաքարի, շատ համով է, սա դե համն էլ տենանք։ Սիրելի հետևորդներ, էս էլ չրանոցը, թե քանի կիլո այստեղ կախված չիր կա ու թե քանի կիլո էլ պիտի պատրաստեն, էդ էլ վերջում պարզ կլինի։ Իմացեք, որ այդ գնելով այս չիրը եւ շատ վիտամիններ ու առողջարար լիքը բաներ կա մեջը եւ օգնած կլինեք իրենց, որովհետեւ այսքանը մթերելը մի կողմից էլ պրոբլեմա, չնայած կասկածում եմ, որ խնդիր է, որովհետեւ այս մեր դարում անարատ ամեն ինչ ճարելը մի քիչ դժվար է, բայց այստեղ կարող եք ճարել։ Սիրելի հետևորդներ, ասում են՝ արեք, արեք, աշխատեք, արարեք, ստեղծեք, հողը մշակեք, անասունը պահեք։ Ցանկացած այս ծայրամասային գյուղերը, ովքեր որ կտրված են մայրաքաղաքից, հեռու են, մթերումը լիքը մեծ խնդիր է, թե միսը, թե միրգը, թե բանջարեղենը, թե կաթնամթերքը, ամեն ինչը պրոբլեմ է մթերելը, բայց քանի որ ունենք 107,000 եւ ավել հետևորդ, այսքան չրի եղածն ինչ ա, որ ամեքս մի կիլո չառնենք կամ երկու կամ հինգ։ Մի հատ էլ պտտվում, այնքան հավես ա, աշխատանք ա, որ տնում ես, դու էլ ես ոգևորվում, ասում ես՝ աշխատել, աշխատել, աշխատել։ Մթաջ ջան, բայց առաջանանք ընդի մի հատ չիր փորձեմ, տնանք, լավն ա։ Եկեք։ Մի հատ տակից պոկենք, էլի չվնասենք շարանները։ Տեսեք, համարյա թե պատրաստ է, երևի երկու օրից վերցնեն, կամ եթե եղանակը լավ լինի, մի օրից։ Փափկությունը, դուրսը ամբողջությամբ արդեն չոր, ներսը շաքար, շաքար։ Դե ոնց կարա սա համով չլինի, ասացեք։ Մի բան էլ տիկին Արևն էլ ասեց, բայց չգիտեմ լսեցիք թե չէ, նկարահանեցի թե չէ, մի քանի օր կախելուց հետո, որ արդեն ինքը բավականին գույնը փոխվում, մքանում ա ու արդեն ուզում ա չորանա, ձեռնոցները հագնում են էս մարդիկ, գալիս ու էսքան շարածը հատ, հատ ֆորմա են տալիս, ձեռքով մի քիչ սեղմում ու մի քիչ երկարացնում են, որ տեսքն էլ ավելի սիրուն լինի։ Հա, հոտը այդպես ես իմ ինչ չի, որովհետև կարալյոկ ա, բայց համը, մի հետ տեսեք։ Դեն մեկ չէ, դուրսը պինդ, ներսը փափուկ։ Բա։ Բայց շաքար չկա, շաքարավազ։ Ինքը իր բնական քաղցրությունն ա, որն էլ ամենակարևորն ա։ Ասեք, որ լավն ա։ Ներքև դեռ գործ են անում։ Գնանք այնտեղ էլ երկու բառ խոսենք։ Շատ համով ա, ժողովուրդ։ Ընտիր ա շատ։ Գնանք, իջնենք տանիքից։ Հա։ Էս էլ ա իրանց, էս ինչ պիտի անեն, էս ինչ անեն։ Ժողովուրդ ապրանքը վրենում, խղճալի ժողովուրդին ու մնում իրանց վրա ջրվե։ Դե ալիք, էս քանը սաղ թիմերը կուտեք։ Յոթ ծախվի ոչ։ Օխ, չիչա։ Ու մարդիկ ինչքան են գալիս են, երբ տեղնում եմ որ ապրանք, խճես որ ոնց հա, էսքան կա, իմը չես որ ունում։ Բայց ում որ ունի, ինչքան որ ունի։ Բայց վկալ ասնել ստի ա, էլի ինչ Հա, արել, ինչ որ քիանի էլ որ ունի։ Հա, սաղ սորտավորել է առանձին։ Այսքան սրտը ցուրտը տանում, չի։ Չէ, իրան նորմալ ցուրտ անում, չի որ սառած ա։ Հա։ Մարդը։ Այս թուզը պիտի ուղարկվի Հայաստանից, չի։ Այն անգամ որ եկանք, ստի լիքը թուզ էր, էլ տանի պես։ Սեզոնը, թուզա սեզոնը։ Կարալյոկինի պես։ Էլա թղալ է, էլի, էս համար նույնիսկ թղալ է։ Դե արդեն ֆուրը լցեն են խարկել, էս հետա գնամ մացել իրեն։ Բա մի վեր գիտեմ չեն այդ տղաց կանեն թե չէ, ընխի են իրոք իրուշից վեր կալը։ Լավություն որպես։ Դե իրանց ապրանքն ա, իրանց ում խղճա, ես իմ ում ապրանքը լավն ա։ Չէ, ինչ դեն անել, էլի, ինչ դեն անել։ Տարին դի հեծմերը նոր տարում երևի շուկաներում, քաղաքներում ծախի, էլի։ Թե կծախվի, ծախվի, չկպի, բոչկա կածի, անցած տարվան իմ պիրենենացած բոչկա։ Վայ։ Սիրելի հետևորդներ, ամեն անգամ գովալով Շամշադինը, ես էլի շարունակեմ, այստեղ մի գյուղ ու մի տարածք չկա, որտեղ դու գնաս ինչ-որ մի գործով, կապ չունի ցանկացած ոլորտում, գնաս ինչ-որ մի գործով ու այնտեղ չհյուրասիրվես։ Դրա համար ասում են հյուրասեր շամշադնեցիք ու այդ ամբողջ Հայաստանով մեկ գիտեն։ Ընդհանրապես դե մեր Հայաստանն է հյուրասեր ամբողջությամբ բոլոր տարածքները, բայց առավել եւս Շամշադինը։ Ու այստեղ էլ այդպես եղավ։ Մի լավ հավես նստեցինք, ասեցինք, խոսացինք ու ովքեր ուզում են թարմ կարալյոկ ուտելու, զանգահարում են Տիկին Արևիկին, ովքեր ուզում են չիր իրենք պատրաստեն, էլի զանգահարում են Տիկին Արևիկին, ովքեր ուզում են պատրաստի շատ համով ու լավ չիր առնեն, այսօրվանից վաճառքի արդեն կա։ Սիրուն փաթեթավորված ու գործում է նաև առաքում, այնպես որ ձեզ տնամ։ Այս մարդիկ այսքան չարչարվել են, տեսեք, այ այնքան չիրը կախած, ինչքան էլ պատրաստի ունեն, ինչքան էլ պիտի պատրաստեն, եկեք գնանք ոչ ուրիշ պետություններից ներկրած ապրանքներն առնենք էլի։ Մեր տեղականը, մեր տարածքին առնենք ու օգնենք մեր մեկս մյուսին։ Սիրելի հետևորդներ, դեռ Չինարի գյուղում ենք գտնվում։ Մի հատ պապիկի այգում ենք, ում անունը Լյուդվիգ է։ Ժողովուրդ, տեսեք, էս էլ ուրիշ սորտեր ա ու Էդ ինչ ա։ Էս ունա բա։ Ունաբ։ Ունաբ։ Կարաս մի հատ հլա էս կտս։ Շատ վենաշչանի առողջարար։ Բուժիչ, առողջարար ա ինքը։ Թաթու։ Շման։ Հա, հետաքրքիր է ունաբ։ Հա։ Քաղել ես ես թե որ կան արել։ Լեսա։ Քաղել ես կարա, թե քաղել ստավոտվել են վրա։ Հա, հետաքրքիր է, էս ինչ ա մեջն, էս ինչ ա։ Հլա գոհատ, ինք բան ա։ Ունաբ։ Խուրմի նման բան ա ինչ որ։ Հա, թե չէ։ Չէ, տանի, շատ է տիպի զատ ա, էլի։ Հա, մի քիչ։ Հա։ Բայց ունաբ, էլի։ Հլա, այ Ունաբ ա։ հլա հուսած ա վիրևինը։ Հետաքրքիր համ ունի։ Հա, գոհար, համը տաս։ Դուք երա, դուք էլ տեսեք։ Չէ, երա, տվի։ Հա, բոլա, բոլ։ Թե ջան, հլա տեսես ինչ ա։ Հետաքրքիր։ Ապուշ, տանն ա, աբլեպիխա է։ Հələ։ Աբլեպիխա է։ Հա։ Բա, ես կարելոք ի ծառը մեկ խապան է, քիչ ձևավոր է կտորել։ Վայ, կտորը չի։ Արե, ջան։ Քիչ կտորը ձևավորում, ոչ թե փշրի ոչ։ Գիչառնիկ չի վիրիքը։ Հա, շատ ա բռնել։ Ապրեք։ Արե, ջան, ես որ որ շեղնից ստիլն ա, Աղջի, լա բերքը ոնց ա տափը նստել, ափսոս ա։ Ճյուղերը կոտրել ա այնքան, բայց ասա վեր խոշոր ա շատ։ Կոտրի, մեծ կոտրի տուղ է։ Էն ինչ ա։ Ամփուշ աբլեպիխա։ Գոհարա։ Տեսես ինչ ա։ Գոհարը կտնա։ Ուխ, չի, ինչ սիրուն ա։ Հələ պահի թաթ, հեսա համն էլ տնամ։ Տեսեք ինչ ձևի ա։ Խչի նախշ ա։ Ասում այ ոնց ա ճպպսնում, վրես դուս ա տալի։ Հələ տես։ Ամփուշ աբլիպիխ, աղջի ջան։ Էլ ինչի ծառեր ունեք։ Կիվի ծառը ունեն շատ կտանք էսա։ Հա, Լյուդվիգ ջան։ Կիվին։ Հա։ Կիվի քանք տանում մղակում է կտոնը։ Գոհար։ Ասեք ստեղ ապա, Գոհար ջան, շելակ եմ անում քսետի ցավը։ Ա, ես տեսա էլի։ Ինչ անի։ Դες ինչքան ա չարվը, շատը։ Դե հիմի քաղիլի վախտնա, չէ, կարալյոկը սա։ Մի բան էլ անցակցել։ Անցակցել։ Բայց ինչ դեք անի։ Ինչ դենք անել, ճամփա դենք պահել, ցավը տանը մի տեղից բել մի կիլեն տա դուսկել իր աստանկելի։ Շատ ունեք սը։ Եկը կամաց վտվետը քնանք կտնակ էլի։ Ստիոп, դենք կյակա շիրինգն են կուրցնում Չէ, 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 չէ։ Անդուրա, ճիշտ իմա։ Տեսեք էլի, տեսեք։ Ախ, ջան, շատ։ Ժողովուրդ, ու շատ մեծ-մեծ են, հրատեսեք։ Ափի չափով։ Շատ լավ որակն ա։ Զանգում են, զանգուղներ շատ կան։ Հա։ 10 կիլո, 20 կիլո, բայց դա ինչ ա որ Ես էլ չեմ համաձ։ 10 կիլոյի համար այս մարդիկ այստեղ 10 կիլոն Չէ, եթե կան այստեղից տանեն, պրոբլեմ չկա։ Հա, բայց տանեն։ Երևանը զանգում ասում 10 կիլո, 20 կիլո, ես 20 կիլոյի հետ չեմ քեմ Երևան, կամ 50 կիլոյի։ Չէ, Դա էլի։ Շատ ունեք, է, պիտի մի քանի հատ 10 լի, որ մի ավտոյի տակ տանի։ Հա, բա։ Գոհար, էս էլ կիվին ա։ Էդ մանր սորտն ա։ Մանր սորտ ա, բայց էլ դեղ ունեմ ավելի։ Չի, փփկատ չի։ Չէ։ Մի սորտ ունեմ տանը, արդեն նա 100%-ը ուտելի ա։ Սրա քաղիլը երբ ա։ Ուշ ա։ Հիմա արդեն։ Հիմա արդեն կարաս ազատ քաղես, հա։ Չիսին սիրուն ա։ Սիրուն ա, դե կոտրեցել եւ աշնուկ կոտրել չդի։ Էս էլ տնկել եմ, վրց հատուց եկել։ Հա։ Իրեն ջալաղ եմ արել։ Պատվաստել եմ, էտա ընտիր մեծ-մեծ կիվի ա։ Պետք ա, Իրան պետք ա հեստիրեներից ներում ա, որ սա Հա, ինչ էս ուրիշ սորտ ա։ Հա, մեծ Հա, մեծ-մեծ սորտ ա։ Վր չկալը, Շուկաները մը չկա, խանութները մը չկա այդ մեծության։ Հա, այնքան մեծ ա։ Պատվաստը վր ա մեծ արել։ Ստեղից։ Սպասի։ Սորնը պատվաստը։ Էս էլ, էս էլ պատվաստեն սա։ Հա, էսա։ Հա։ Պատվաստեն սա։ Ախ, մարդ ապրանքը ծախ։ Էս էլ Կորոլևսկի սորտ ա, քաղել ենք։ Հələ էս մի սորտից երևի ոչ մի տեղ չկա։ Դանի։ Պամիդորը, հա։ Հա։ Շատ համով ա։ Սրա համը ոչ մի կարալյուկ չունի։ Ձերը որ սորտնա, կարալյուկն ա, թե ֆուրմեն։ Սրանումը կարալյուկ, ստիղան են կողմը ուրեմն բանը կարալյուկն ա, որ սացել կարաս ուտես։ Արդեն ստիղ են կողմը չրի համար ա։ Սառնարանում վրալիք սա գետնյանի ա։ Բայց դա որ հաստում ա, նա ավելի համով ա, քան թե սա։ Հա։ Բա ամեն տարի ինչ է կարել, սա վաճա- Ամեն տարի սուտ չի լե։ Ամեն տարի եկել են առել։ Ֆորդերը, բանը եկել են, անցած տարի արտերից խլել են, նախանցած Բայց տարի ուր են այդ ֆորդերը։ Չկան։ Շտացել ա, Գոհար ջան։ Շատ, շատ ա շտացել։ Կարալյուկը։ Հա։ Չէ, շտանալն է իրան հերթի։ Դե քանի, էս քանի տոննա ապրանք։ Ամենակիչը 6-7 տոննա կա։ Էս ինչի՞ ասես հտա։ Եղանակ, Նարև ջան։ Ինչ։ Եղանակ ստացա փչանը։ Եղանակն ինչ ալե որ սա հատարել։ Խոնավալ է, փոշոտումը նորմալ չկատարել։ Դրա հետ սեն ճյուղավորված է։ Մոտ է այս խնդիրը։ Հա, Ձևավորվել ա, հետ ա դեֆորմացվել։ Հա։ Եղանակ ստացա։ Խոնավալ նորմալ փոշոտվել չի։ Ուրիշ ոչ մի բան։ Հա, ուրիշ вообще էս ինչ ձև ա։ Բայց ծառ կա, շատ կա վրեն էս նույն ձևի, Հա։ որ նորմալ չփոշոտում։ Ծառ էլ կա, մի հատ էլ վրեն չկա, էս Դե նորմալ կարալյուկ ա։ Այստեղ չկար, շատ խոշոր լավ կարալյուկնի ա։ Ծառերն էլ մատղաշ կուճուր։ Դե նայ, ցավը տանում։ Դուս չենք էլի որ տանեն։ 3 հատ է 1 կիլո ասենց։ Եղոլի վրա հələ ցկվում ա, ահա Հա, քանի գնացինք տեսավ էր։ Այս տարի այն դեպքում, որ անցած տարվա հետ համեմատած, բավականին բերքը ցածր ա։ Հա, քիչ ա։ Քիչ ա։ Բա որ անցած տարվա պես էր ելել։ Ահա։ Բա։ Հիմա արդեն էս եղանակն էլ որ ցրտում ա, էս քթերիցը, սկսել դի փփկելը, շուկայական գինն ընկում ա։ Շուկայական չդառնում էլ։ Բա այսքանն ինչ անես, որ շուկայական։ Դե ոնց ճարախ քաշիլ ա, ոչ այսքանը կարաս ուտես։ Ինչքան էլ ուզում ես փայ-փայ արա, Չէ, դե փայ սրա վերջ չունի։ Շատ է։ Նոր, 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 մեր մղակ էս է որ քենակ հաջողություն կտենակ էլի։ Մղակ ոչքերը մի քիչ սեյրակել ա։ Հա։ Հիմա էս էլ որ տանենք լցնենք, մեր հարսին օրը թաթեր չունի։ Օй, Բա, ափսոս, ափսոս։ ինչ անենք, Գոհար ջան, ինչ անենք ցավը տան։ Էսա։ Չէ, Զկր չէ։ կա, զկր ունի վաճառքի ա։ Կարալյուկը Զկր համարյա դա պրտնում ա։ Ամեն ինչ ինքը մեծ բաղատոր։ Այսինքն խնդիրը կարալյուկն է։ Իրացնելը։ Կարալյուկի մանավանդ։ Կարալյուկն ա, հա։ Ես սեզոնում կարալյուկն ա մնացել։ Նորը անբարենպաստ եղանակի պատճառով լրի փչացավ, ճաքեց, փչացավ, քթից հոտում է։ Բռնեց, հա։ Քթից հոտում է։ Զուտ եղանակի պատճառով։ Տտիպ չի, Հյուներ ունի, վրից փուկեցիր։ Հա, այն կարալիոկա։ Պատրաստի մեծ-մեծ հյուներ ունի։ Դա էստեղի դրա հարցերը։ Հա։ Հյուներ ասում եմ, էդ Հա։ Ընտիր մեծ-մեծ հյուն։ Այստեղ էլ հյուն կա տար հլա։ Հլա Ունես։ վերեն կա։ Հա, հա, հակին հյուն կա տար վերեն։ Ես հենց մը չէ։ Ես պատվաստել եմ, Կարալևսկի է։ Որ հանել դեմ տանը մի ուշտեղ։ Հա։ Դե երկուսի չկալի սանում եմ, բայց դե Էս մինը բա։ Որը։ Այդ վայրագ, էդ էլ է պատվաստ։ Էլ այդ Կարալևսկի է։ Բայց էմինը վայրա, որ վրեն անել դեմ նորից։ Չտերևին էլ այնքան սիրուն ա, որ ոնց էլ դրախտում գածլենք։ Չի նորը սաղ տապին ա, ափսուզալս դեր։ Էս էլ զեյթունի ծառա, աս տարի բռնել չանց, աս տարի հակին կար։ Ահա։ Բայց էս տարի Պատու բռնեց։ զեյթունի ծառա։ Հա։ Էս։ Վայ, ես զեյթուն ծառ տեսած չեմ։ Ահա կին կար, բայց մշակեցինք։ Որն ա, որ գույնն ա։ Կանաչ ա։ Հա։ Դե սև չի լինում, սևը վերամշակում են, սևանում են։ Հա։ Լյուդվիգ, դե իրս հատ զկարը շուտ չես Չէ, քաղը։ չէ, չէ։ Սերգևիլ չկա։ Չէ։ Հա, այդ ոնց ա Ասին որ։ քեղոլի վրա քյացինք, ոչ սեկևիլը կա, բայց դե թափվել ա լրիվ դա։ Հա։ Հասցրել էլ չենք որ քաղենք։ Էս էլ լավրոյի ծառա, մի քիչ առաջ մեր գյուղացի մեկն ուզեց, կտորից տարա իրան տվի։ Տերև այս է։ Էս սա պիտի տանեն տնեն էս։ Չէ, չէ, ինքը կտրել ա ուղղակի։ Հա։ Լիվիկ ծախը։ Հա, վсё։ Էս ա։ Կիվի։ Չունի կանդի։ Գոհար, եկի։ Էս պատվաստել եմ, լավ սորտ չեն տվել, մանր ա, բայց ես մեկը հլա նայի, արև, Էդ արդեն այդ իրևից մի կողմ էլի որ նայ հլա։ Տան հայաթ էլ ավելի մեծ-մեծ ա։ Ահա։ Այնտեղ էլ ավելի մեծ-մեծ ա։ Մեր տան հայաթին։ Ես եմ դրի պատվաստել եմ ձեռով։ Всё։ Հա։ Թաթուլ ջան, շունը պահում ա որ մենք քինենք։ Շատ շուն ա։ Հա։ Հա։ Չէ, չէ, պետք չի։ Հեյ, հեյ։ Քնանք տուն գոնե կոֆե խմեցեք, դուր քյացեք։ Իրեք քնանք, ժո։ Քալ դե կել 5 րոպեն չի խանգարում։ Իրանց ասա ես ինձ Ասեցի։ Շոֆեր ասա մի էլ իրանց։ Ասեցի։ Հա, ինձ ականչու։ Հա, համ կերք մրտան տեղը կգիտակ։ Համ տան տեղը կգիտաս էս մարդի։ Հա դե վերջը 5 րոպեն։ Սա Այսքան օրը տեղը արև։ սահման ենք եկել այդ մարդի Արևի, 5 րոպե։ արև, լսիլ դիվր, այսքան տեղը հիլա ազատ նստեն, նստի մաշինը։ Հա, հա, հա։ Ձեր համար էլի։ Եթե ինչ ունա։ Գոհար, աշկի մի փակեմ չի դες շունից։ Եթե ինչ ունա։ Ցուցու չի լավն ա։ Է, եկը։ Ցնամ միաժամանակ երկու քերխանա եք քաշեմ։ Արև, էս ուրես ստետրե։ Մատյան Գորիս անունը կարող ես ստացել ես։ Սիրելի հետևորդներ, կարծում եմ լավ հոլովակ կստացվի, չնայած առավոտից կեսօրից սկսել ենք ու արդեն չեմ էլ հիշում ինչ ենք խոսել, ինչ ենք թողել։ Ովքեր նոր են միացել ալիքիս եւ հավանում են հոլովակներս, բաժանորդագրվեք ալիքիս, գրեք մեկնաբանություն, լայքեք հոլովակներս ու այդքանը, մենք էլ շատանանք։ Սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։